Այսօր ես կերպարանափոխվելու եմ, դառնալու եմ իրական ձմեռպապ և շփվելու եմ երեխաների հետ։ Կուզենայի, որ Կարոն ստեղ ապրեր։ Կարոյին շատ եմ սիրում։ Ռաֆոն շատ տիպն է։ Օ, Ռաֆոն տիպն է։ Ի դեպ, ողջ ընթացքում ոչ ոք գլխի չէր ընկել, որ ես եմ թաքնված ձմեռ պապիկի կերպարանքի մեջ։ Մի խոսքով, այսօր ձեր սիրելի ձմեռ Կարոն երեխաներին բաժանելու է իր նոր հուդիներից, շփվելու է տարբեր թեմաներից և դե իսկ ամենավերջում։ Դե ինչ, Կարոն արդեն պատրաստ է դառնալ ձմեռ պապի։ Սա իմ շորերն է, բայց մորուքս, խնդրում եմ, նայեք, մորուքը, ժողովուրդ, մորուքը 10-ից 10 է, սենց բնական մորուք ես չէի տեսել իմ կյանքում։ Ունքերը սպիտակեցնելու ենք, աչքերից գույնը փոխելու ենք կապույտ, քիթս և թշերս կարմրացնելու ենք, կնճիռներ ենք սարքել, մի խոսքով իրական պապիկ ինձ պետք է սարքենք, հուսանք, որ սիրուն կստացվի, իսկ դուք հետևեք ընթացքին, տեսեք, թե ոնց է այս ամեն ինչը կատարվելու։ Instagram-ում էլ հենց հիմա story եմ անում, որ այսօր Մեգա Մոլում լինելու է ձմեռ պապի, կարող եք գալ։ Այժմ դեմքիս վրայի կնճիռներն ենք փորձում ստանալ, ու այդ կնճիռների շնորհիվ տարիքս մեծացնենք։ Այսինքն ձգում է դեմքս, հեսա բաց է թողելու ու ծերանալու եմ։ Ահա, ծերացա։ Խնդրում եմ, ստեղ նայեք, այս աչքս ծերացրած է, կնճիռների քանակը նայեք, ու այս աչքս դեռ ծերացրած չի։ Այժմ կյանքումս առաջին անգամ լինզա ենք դնելու աչքերից, ժողովուրդ, միշտ վախեցել եմ լինզա ասվածից, բայց այսօր այդ օրն է։ Աչքերս դառնալու է կապույտ։ Բացեմ, հա։ Բաց։ Կապույտ է։ Հա։ Օր, ես ինչ տարօրինակ զգացում է։ Օրո։ Այ, ես ինչ տհաճ պրոցես է։ Կապույտ է, չէ, Կարոն համարյա պատրաստ է։ Մինչև հիմա աչքերս չի սովորում լինզային, ահավոր քոր ա գալի ու միակ քորելու ձևը այս սենց է։ Հեմ փոխվում եմ գնալով, բա որ հեսա մորուքը դնենք, ինչ անճանաչելի եմ դառնալու, անհամբեր սպասում եմ վերջնական արդյունքին։ Եկավ շորերը հագնելու ժամանակը, փորս նայեք, փորս, տակի բարձերը։ Եկավ ամենասպասված պահը, դնում ենք մորուքը։ Իսկապես չգիտեմ, ավելի բնական ձմեռ պապ լինում ա, քան հիմա ես եմ։ Այ որ մազերն է դնենք վրայից է գլխարկը, ընդհանրապես չեք ասի, որ դա Կարոն է։ Կարմրացնում ենք քիթիկը։ Իսկ թե ինչի ենք կարմրացնում, քանի որ Լապլանդիայում շատ ցուրտ է։ Աստված իմ, օրո, խեղդվում եմ։ Օհոհո, իմ սիրելի փոքրիկ բարեկամներ, ձմեռ Կարոն գալիս է ձեզ մոտ։ Բայ, այնենց ոգևորված եմ, չեք պատկերացնի, եկեք։ Ողջույն փոքրիկ, ողջույն, բարև։ Անկեղծ ասած, այնենց եմ լարվում, ինձ թվում է, սաղ ճանաչում են, այ տենց տպավորություն է։ Ողջույն փոքրիկներ, ողջույն, ձմեռ պապն է այստեղ։ Ինչ երազանքներ ունեք այս տարի։ Երազում եմ դառնալ երգչուհի, Երգչուհի։ դերասանուհի, ուզում եմ դառնալ մեծ արտիստ։ Օ, Չեմ հավատում, երեխեքը ճանաչեցին։ Ողջույն, ողջույն։ Ինչ է Queen Mary նավը։ Հավատա քեզ նավը։ Queen Mary նավը երեխաները գիտեին փաստորեն, բայց գլխի չեն ընկնում, թե ով եմ ես։ Շահիր 10 PlayStation-ներից մեկը, ներբեռնիր Magic Land-ի հավելվածը, մասնակցելով իմ խաղարկությանը։ Կարող է դու Կարոն ես։ Ոչ։ Կարոն չի, Կարոն չի, ձմեռ պապն է, ձմեռ պապն է։ Գլխի ընկավ երեխեն։ Ուր են գնում, որդիս։ Ասա քո երազանքը, Ես փոքրիկ։ ուզում եմ դուբինկա։ Դուբինկա, որ ինչ անես դուբինկայով։ Խաղամ։ Դուբինկայով չեն խաղում։ Օ, հո, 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 ինչ գեղեցիկ է ամեն ինչ, ինչ գեղեցիկ է։ Օ, հո, հո, հո։ Այստեղ հետևելու են, թե ինչպես են երեխաները մոտենում ինձ, Սամվելը հուշումներ է ինձ տալու ականջից, թե ինչ թեմաներից պետք է խոսեմ երեխաների հետ։ Ես արդեն ունեմ ականջակալ, որով կլսեմ Սամվելին։ Սամ հենց իմ հետ խոսած նոր mute-ից հանի, հիմա mute արա, Սամվել։ Այժմ գնում եմ նստելու իմ բազկաթոռի վրա, որպեսզի երեխաները մոտենան և շփվեմ իրենց հետ։ Գնացինք։ Ողջույն, ողջույն փոքրիկներ, ողջույն։ Սամվելին ասա թող mute հանի ձենը։ Ողջույն, անունդ ինչ է։ Գագիկ։ Քանի տարեկան ես, Գագիկ։ 11։ 11, օ, մեծ ես արդեն։ Ինչ երազանքներ այս տարի ունես։ Ամենակարևորը Կարոյին տենալ։ Կարոյին տեսնես, օրինակ Ռաֆոյին ինչ կփոխանցես։ Որ խնդալու կատակներ է լինում։ Խնդալու կատակներ ենք ուզում, Ռաֆայել, խնդալու կատակներ։ Ես անպայման կփոխանցեմ Ռաֆայելին։ Ինչ կարող ես անել ձմեռ պապիկի համար։ Կարող ես ժիմ, օ, հաշվենք, եկեք բոլորով հաշվենք։ 1, 2, 15։ Բրավո, բրավո, 15։ Իսկ ինչ ես ցանկանում այս տարի ձմեռ պապիկից։ Քո բոլոր պիտույքները, Ում։ Կարոյի բոլոր պիտույքները։ Այո։ Ես անպայման կփոխանցեմ։ Նամակ ձմեռ պապիկին։ Բարև սիրելի ձմեռ պապիկ, մեծ մեքենա ու այնպես անես, որ ես հանդիպեմ Կարո Այրումյանին, որովհետև ես իրեն շատ եմ սիրում։ Ես անպայման սա կփոխանցեմ Կարոյին։ Ցանկանում ես տեսնել իրեն։ Ինչու՞։ Որտեւ շատ եմ սիրում իր վիդեոները։ Ես ուզում եմ, որ Ռաֆոն ու Կարոն միշտ առողջ լինեն։ Ռաֆոն եւ Կարոն միշտ առողջ լինեն։ Դե մի երգ կատարի ձմեռ պապիկի համար, բարձր։ Ուրա եմ միակը, Չկա քո միակը։ Գնացել է հերու հերուներ։ Քո կարծիքով քանի բաժանորդ ունի YouTube-ում Կարոն։ 200։ Ով կասի, ով կասի։ Համարյա հասնում է 1 միլիոն։ Համարյա 1 միլիոն։ Այո, ճիշտ է, փոքրիկ, դու ստացար նվեր։ Այս ինչ է այստեղ, հələ վերցրու, հələ սա էլ վերցրու, վերցրու։ Բայց ես էլի շատ ու շատ հարցեր ունեմ, որպեսզի բոլորդ ստանաք նվերներ ձմեռ պապիկի կողմից։ Ձեր կարծիքով քանի տեսանյութ ունի իր YouTube-յան ալիքում Կարոն։ 700։ Այո, ճիշտ պատասխան։ Ուր է ձեր փոքրիկը։ Ձեր փոքրիկ։ Օ, էս ինչ շատ եք արդեն։ Ողջույն։ Այսօր քո ծնունդն է, քանի տարեկան ես դարձել։ 5 տարեկան։ Դե քանի որ քո ծնունդն է, առանց հարց տալու ես քեզ ունեմ նվեր, վերցրա սա, վերցրա սա։ Ով կարող է գուշակել Կարոյի շան տարիքը։ Քանի տարեկան է իմ շունը։ 3 3 Առաջինը դու ասացիր, արի փոքրիկ, արի, վերցրու սա քեզ։ Ինչ երազանքներ ունես, հələ ասա տեսնեմ։ Երազում եմ մեծանամ, դառնամ երգչուհի, դերասան։ Երգչուհի եւ դերասանուհի ես ցանկանում։ Իսկ հիմա կերգես ձմեռ պապիկի համար, որպեսզի ստանաս նվեր։ Հեյ, ձմեռ Պապ, գրել եմ քեզ մի մեծ նամակ։ Բրավո, բրավո, փոքրիկ, բրավո։ Քանի տարեկան ես։ 9։ 9 տարեկան։ Օ, քանի որ այսօր քո ծննդյան օրն է եւ դու 9 տարեկան ես, դու կստանաս Կարոյի նոր հուդիներից։ 9 տարեկանի համար, խնդրեմ, սա քեզ հատուկ ձմեռ պապիկի կողմից։ Ինչ երազանքներ ունես, հələ ասա տեսնեմ։ Չունեմ երազանք։ Չունես երազանքներ։ Պետք է միշտ երազել, միշտ պետք է երազել։ Հələ արի մտածենք քո համար ինչ որ նոր երազանք։ Օրինակ, ինչ ես ցանկանում դառնալ։ Դերասան։ Դերասան։ Բա դա երազանք է, ուրեմն պետք է անես ամեն ինչ, որ դառնաս լավ դերասան։ Վերցրա։ Ինչպես ես։ Դե խոսիր։ Լավ։ Ձմեռ պապի, ես ապեր եմ ունեցել։ Դու ապեր ես ունեցել։ Օ, իսկ շատ էիր ցանկանում ապեր ունենալ։ Միշտ պետք է քո ապերի կողքին լինես։ Պայմանավորվեցինք։ Քանի որ ապեր ես ունեցել, այդ կապակցությամբ ձմեռ պապը ունի քեզ նույնպես նվեր։ Սա քեզ, փոքրիկ, վերցրա։ Իսկ ինչ անեք, որ դառնաս լավ մարդ։ Պետք է դպրոցում լավ սովորես, համար առաջին լավ մարդ դառնալու համար։ Երկրորդ, ծնողներիդ պետք է լսես միշտ, միշտ, միշտ։ Արա այն, ինչ սիրում ես ամբողջ կյանքիդ ընթացքում, եւ այդպես կլինես լավ մարդ։ Այո, լսում է ձմեռ պապը։ Այսօր իմ ծնունդն է։ Այսօր քո ծնունդն է։ Քանի տարեկան ես դառնում։ 5 տարեկան։ Օ, դե ասա տեսնեմ, ինչ երազանքներ ունես։ Թիչի նվերներ։ Ինչի նվերներ։ Սթիչ, ինչ է Սթիչը։ Ինչ գույն է Սթիչը։ Կապույտ։ Օ, այս տարի դա ես ուզում ձմեռ պապիկից միայն։ Ու Կարա։ Կարո։ Դու էլ ես սիրում Կարոյին։ Ես էլ եմ սիրում։ Բոլորդ, հա, բոլորդ Կարոյին շատ եք, հա, սիրում, ոնց հասկանում եմ, հա։ Ամբողջ երկիրն է սիրում։ Ամբողջ երկիրն է Կարոյին սիրում։ Ամենալավ բլոգերը։ Ամենալավ բլոգերն է Կարոն, լուրջ։ Ես գիտեի Միսթր Բիստն է ամենալավը, չէ՞, Կարոն, հա։ Միսթր Բիստը գլուխը պատով է տվել։ Այո, համաձայն եմ, փոքրիկ, համաձայն եմ։ Դες է ձմեռ պապի։ Ցտեսություն, ցտեսություն։ Ծափիկ, ծափիկ։ Ձեր կարծիքով քանի տարեկան է Կարոնը։ 20, 20, 21։ 21, այո, ապրես, դու քանի տարեկան ես։ 10։ Քանի որ առաջինը պատասխանեցիր, այս հավատա քեզ նոր հուդիներից Կարոյի քեզ։ Խնդրեմ, վերցրու։ Էլի հարցեր ցանկանում ենք։ Այո։ Ո՞րն է եղել Կարոյի վերջին վիդեոն։ Ոչ, ոչ։ Այն որ Ռաֆը այդ պրոդուկտները կարել, դրել է կպնել։ Այո, այո, պրոդուկտները պետք է գուշակենք։ Դու նույնպես կստանաս Կարոյի նոր հուդիներից։ Սա քեզ հատուկ ձմեռ պապիկի կողմից։ Հաջորդ հարցը։ Քանի տարի են ընկերություն անում Կարոն, Էդոն եւ Կարոն։ Ոչ, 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 ոչ։ 12, այո, ճիշտ է, 12 տարի։ Կարոն որ երգով իր մրցանակը ստացավ։ Տեսնեմ ձեռքերը։ Այո, այո, ուրա էլ միակ, այո, այո։ Վերցրա սա, վերցրա, ապրես, այո։ Ինչ հարցեր ունես ձմեռ պապիկին։ Լասա տեսնեմ, ինչ երազանքներ ունես։ Խաղալիք։ Խաղալիք, ինչ խաղալիք։ ավտո։ Շատ լավ, ձմեռ պապիկը կկատարի քո երազանքը, եթե քեզ լավ պահես։ Վերցրու։ Ո՞վ է քո ամենա-ամենասիրելի երգիչը։ Կարոն։ Կարոն։ Դե երգիր Կարոյի երգերից ուրեմն։ Մոռանամ ինձ ասա ուր գնա ու հետքերով գնամ։ Ապրես, ապրես փոքիկ, քանի որ դու երգեցիր եւ չամաչեցիր, ձմեռ պապիկը քո համար նույնպես ունի նվեր։ Վերցրու սա։ Ինչ երազանքներ ունես, Սոնա։ Ես երազում եմ Կարոյին տեսնել։ Օ, էլ ո՞վ ա ցանկանում Կարոյին տեսնել։ Կարող եմ երգել։ Դե երգիր։ Իմ սրտի ալիքները վարարում են։ Միասին ու քեզ հիշում եմ ու կարոտ։ Այո։ Ապրես, բրավո, բրավո, մի հատ ծափահարենք փոքրիկին։ Դու նույնպես ունես նվեր, հատուկ Կարոյի նոր հուդիներից, վերցրա, սա ձմեռ պապիկի կողմից քեզ նվեր։ Կուզենայի, որ Կարոն ստեղ ապրեր։ Բայց ինչու, օրինակ, ինչու Հայաստանում հենց։ Որտեղ Հայաստանը ամենալավ։ Այո, Հայաստանը ամենալավ երկիրն է, դրա համար Կարոն այդքան շուտ է գնում գալիս։ Կարոյին շատ եմ սիրում։ Օրինակ, ինչքան, լը ցույց տու տեսնեմ։ 10։ Ո՞վ է լավ դերասանություն անում, լավ դերասան։ Արի, արի։ Այժմ դերասանական խաղ ենք խաղում։ Պատկերացրա ձմեռ պապը Կարոնը եւ զարմանք ապրիր։ Այ մամա ջան, Կարոնը։ Դե չէ, ավելի բնական, ավելի։ Ով ամենալավը արեց, նա կստանա հուդի։ 3, 2, 1, գնացինք։ Օ, մի հատ բարձր ծափահարում ենք։ Ես հավատացի, ես հավատացի։ Վերջում հաղթողին կասեմ, վերջում։ Չեմ հավատում, իմ բլոգեր Կարոն, հա։ Այո, քո բլոգեր Կարոն չի, ձմեռ պապիկն է, ցավոք։ Աչքերից չեմ հավատում։ Կարոնը։ Օպրես։ Այս փուլի հաղթողն է, ուշադրություն։ Դու։ Ապրես, ապրես։ Ամենալավ խաղը դու ցույց տվեցիր այս փուլում եւ դու, ինչպես խոսք էի տվել, կստանաս նոր հուդիներից հատուկ ձմեռ պապիկի կողմից։ Վերցրու։ Ողջույն, ինչպես ես։ Քանի տարեկան դարձար։ 11։ Ինչ երազանքներ ունես։ Որ մամաս ու պապաս առողջ լինեն։ Վայ, ապրես, դու ապրես։ Հիանալի երազանք։ Ինչ որ դերասանական խաղ։ Պատկերացրեք ձմեռ պապիկի նվերները վերջացել է։ Հերթով, հերթով։ Ոնց, նվերները վերջացան։ Բա ինձ։ Բոլորին ձմեռ պապիկի նվերները տվել, բացի քեզանից։ Ինչ կասեիր ձմեռ պապիկին։ Վայ, վայ, վայ։ Լսի, ված չէր, ապրես։ Է, ձմեռ պապ, նվերները վերջացել են, բա ինձ։ Ոչինչ, էմ մյուս նոր տարում էլ դու ինձ կբերես նվերներ։ Ապրես, ապրես, արի գրկեմ, ապրես։ Է, ձմեռ պապ, ախր ես էլ էի ուզում նվեր։ Բոլորին տվեցիր, բացի ինձանից։ Ոխ։ Ինչ նվեր։ Կարոյի ապրանքներից մեկը։ Շնորհակալ կլինեմ։ Ինչ շնորհակալ կլինես։ Ոյս ինչ լավն ես, արի գրկեմ եւ մի բան տամ քեզ։ Ապրես։ Կարո՞մ ձեր համար Կարոյի երգերից երգեմ։ Այ իհարկե, արի այստեղ եւ երգիր Կարոյի երգերից։ Մեկ վայրկյան, դու ես, ասա։ Ինձ ասա ուր գնամ, ում հետքերով գնամ, քեզանից հեռանամ։ Ապրես, օրինակ ինչ կփոխանցեիր հիմա Կարոյին։ Կփոխանցեի, որ ես իրան շատ եմ սիրում ու ինքը աշխարհի ամենալավ բլոգերն է։ Այդքան շատ ես սիրում Ու իրեն։ իր ընկերներին, աման-աման Ռաֆոյին։ Օրինակ Ռաֆոյին հիմա ինչ որ բան կփոխանցես։ Հա։ Դե ասա։ Ռաֆոն շատ տիպն է ու բալետ շատ է սիրում պարել, ես իրա բալետները շատ եմ սիրում։ Օ, Ռաֆոն տիպն է։ Ռաֆոյին ես դա անպայման կփոխանցեմ, անպայման ձմեռ պապիկը գնա եւ Ռաֆոյին դա կասի։ Մեկ էլ կուզեմ ձմեռ պապին իրական կյանքում տեսնել։ Իդ, բա ձմեռ պապիկը քո առջև է։ Այդ Կարոնը։ Ո՞վ է։ Կարոն։ Ո՞վ է Կարոն։ Կարոն Ամերիկայում է։ Կարոն Ամերիկայում չի։ Մեկը մի հատ խնդրանացեմ, բայց քո ականջին։ Ասա։ Մեր պապ, կարոս վերջում քո մորուքը հանես։ Ինչու, ինչու հանեմ իմ մորուքը։ Տեսնենք իրականն ես, թե Կարոն։ Կարոն չեմ, ես ձմեռ պապն եմ։ Կարոն տաննա, տեսեք աչքերս, մորուքս, քաշի մորուքս։ Տես։ Հեն երևաց բեղերից։ Ինչ բեղ չի երևացել, ոչ։ Ձմեռ պապ, դու բոլորին նվերներ բաժանեցիր, բացի ինձանից։ Բայց հիմա ինչ եմ ասելու ընկերներից։ Ոխ, դու շատ լավ երեխա ես, շատ։ Արի ես քեզ նվեր տամ, արի։ Այս ինչ է։ Կարոյի հուդին։ Այո, ձմեռ պապիկի կողմից, սիրով։ Մերսի ձմեռ պապ։ Մի հատ խաղ ենք խաղում միասին։ Դուք պետք է հիմա պատկերացնեք, ձմեռ պապիկը ձեզ տվել է ձեր ուզած նվերը եւ պետք է տաք ռեակցիա։ Ես ռեակցիաներ եմ ուզում։ Արի, արի։ Ձմեռ պապ, շատ շնորհակալ եմ։ Ես միշտ երազել եմ Կարոյի հուդին ունենամ։ Դուք իմ երազանքը կատարեցիք։ Ես ձեզանից շատ շնորհակալ եմ։ Եվ խոստանում եմ, որ կհարգեմ իմ ծնողներին ու ամեն ինչ կանեմ։ Ապրես, բայց հիմա ռեակցիա, ուրախության։ Առանց խոսք, առանց խոսք, տեսնենք։ Ձմեռ պապ։ Ձմեռ my god։ Ես քեզ դերասան եմ այսօր սարքելու, չէ, պետք է էլի փորձես։ Շատ լավ, արի, արի։ Վերցրու։ Անունդ ի՞նչ է, փոքրիկ։ Լուսի։ Լուսի, Լուսի, ի՞նչ կկատարես։ Ապրես, ապրես, բրավո, փոքրիկ, բրավո։ Կարոյի նոր տարվա երգը, արի, արի։ Երազանքդ կկատարվի, դե նայիր դու երկնքին, փաթիլները երգում են հենց քո մասին երազանքները։ Բրավո, բրավո, փոքրիկ, արի գրկեմ քեզ, բրավո, ապրես։ Վերջին մատիտն է այստեղ մնացել, դու քանի որ լավ երգեցիր, փոքրիկ, սա քեզ։ Պետք է ձմեռ պապիկին ծիծաղեցնենք, որպեսզի վերջին հուդիներն էլ ձմեռ պապիկը տա ձեզ և գնամ։ Փաթիլները փայլում են հենց քո մասին, նրանց։ Նրանց ասել են, որ կկատարվեն երազանքները։ Սա քեզ ձմեռ պապիկի կողմից։ Ես Կարոյենց տան գրեչկեն չեմ ուտի, էդ էսկի շունը չի ուտի։ Այսինքն Կարոյենց տան գրեչկեն էսկի շունը չի ուտի։ Լավ, դա շատ լավն էր, դա հավանեց ձմեռ պապիկը և դա վերցրու։ Շնորհակալություն։ Իմ սրտի ալիքները վարարում են։ Իմ Եկեսի շոքը, ես չեմ կարող էլ։ Չկա քո միակը, գնացել ա հեռու հեռուներ։ Ապրեք դուք, ապրեք։ Շատ եք սիրում Կարոյին։ Այո։ Ուզեիք Կարոն հիմա գար։ Այո։ Դե ասում ենք հավատա քեզ ուրեմն։ Հավատա քեզ։ Ավելի բարձր։ Հավատա քեզ։ Կարո, դե արի, Կարո, ուր ես։ Կարո, արի, Կարո, արի, Կարո, արի, Կարո, արի։ Ոնց եք։ Այս ինչ շոկ էր։ Անսպասելի էր, հա։ Թե հասկացել էիք։ Ես այսքան ժամանակ նկարում էի նոր YouTube-յան վիդեո ու բոլորդ իմ YouTube-յան վիդեոյի մեջ եք։ 3, 2, 1։ Այո, հավատացեք ձեզ և կկատարվի ձեր բոլոր երազանքները։ Իսկ իմ երազանքը գիտեք ո՞րն է։ Այո, որ հնարավորին շուտ հասնենք 1 միլիոն հետևորդի, դրա համար հենց հիմա փոքրացնում ես վիդեոն ու բաժանորդագրվում ես ալիքին, որ շուտ դառնանք 1 միլիոն ու առջևում ավելի հետաքրքիր լինի ամեն ինչ։ Ժողովուրդ, շնորհակալ եմ, ապրեք։ Ձեզ կտեսնենք YouTube-ում։ Ես պետքա գնամ արդեն, ժողովուրդ, շնորհակալություն։ Շատ-շատ դժվար էր տենց ձայնով այդքան երկար խոսալը, բայց հիանալի ա, ուղղակի անցել։ Նենց խնդալ էր, որ երեխեքը չգիտեին, որ ես Կարոն եմ ու երգերս էին սկսում երգել։ Լավ էր, հա։ Շատ հետաքրքիր էր ամեն ինչ շատ։ Մի խոսքով ընտիր ա անցել, այստեղից հետևում էին ինձ, այ այս տղայի գլխավորությամբ։ Այս վիդեոյի տակ հավաքում ենք միասին գոնե ամենակիչը 20,000 լայք, քանի որ ահավոր շատ ենք չարչարվել այս վիդեոյի համար։ Մի կերպ այդ հաստ շորերի մեջ դիմանում, բայց ահավոր հավես էր ու ինձ թվում է ձեր համար էլ էր շատ հետաքրքիր կողքից այս ամեն ինչը տեսնելը։ Վերջ արդեն ժամանակն է այս ամեն ինչը մաքրելու։ Ի դեպ, նոր հուդիներս արդեն հասանելի է բոլոր զանգագրատներում, շտապեք ձեռք բերել։ Հուսով եմ վայելել ես վիդեոն սկզբից մինչև վերջ։ Եթե ցանկանում ես մյուս անգամ էլի կերպարանափոխվեմ ինչ-որ ուրիշ կերպարով ու ունես ինչ-որ մտքեր, ապա անպայման հենց հիմա գրիր մեկնաբանություն, ես պարտադիր կկարդամ և լավագույնները անպայման կիրագործեմ։ Դե ինչ, կհանդիպենք հաջորդ շաբաթ օրը։ Ցտեսություն։ Գրիր երազանքը թղթի վրա։